Օֆշորային գոտում նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի եւ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդ նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի անուններով բացված օֆշորային ընկերությունները վերջին շրջանում անվանափոխվել են։ Դրանք այլևս գործարար Փայլակ Հայրապետյանի սնանկացման գործով մասնող Մեղադրյալ Աշոտ Սուքյասյանի կնոջ եւ որդու անունով են։ Այդ ձեռնարկությունները փոխել են ուրիշի անունով։ Հիմա եթե ձեռնարկությունը փոխում են ուրիշի անունով, թեկուզ իրանք ոչ են եղել, մինչև իրանք դիմումը չլինի, իրենց ձեռնարկությունը համաձայնությունը չլինի, չեն կարող այդ ձեռնարկությունների բաժնի մասերը տալ ուրիշի։ Հիշեցնենք, որ ըստ հետկեմ կայքի Կիպրոսում գրանցված Lispera Holdings Limited օֆշորային ընկերության բաժնետերերն են Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանն, Արարատյան թեմի առաջնորդ նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը եւ ատամանդագործ Աշոտ Սուքյասյանը։ Իսկ սկանդալի բացահայտումից հետո Կիպրոսի գլխավոր դատախազ Պետրոս Կլերիդեսը բացառել էր առանց տվյալ անձի թույլտվության օֆշորային ընկերության բաժնետեր գրանցելը։ Հայրապետյանի խոսքով այս անվանափոխությամբ իրենք ըստ էության եւս մեկ անգամ ապացուցել են իրենց իրական մասնակցությունը օֆշորային սկանդալում։ Իրանցը գիտունի տեղ տնելով այնպիսի սխալներ են թույլ տվել, այնպիսի գործ են կատարել, որ ստրատակից դուրս գալ այդքան էլ հեշտ չի։ Բոլորը դոկումենտալի է, բոլորը կա ապացուցված, շատ էլ ասենք այսօր ձեն չի անվում, բայց չեմ կարծում։ Փոխել են հիմա ուրիշի անունով, բաժնետերերը փոխել են, Աշոտի աղջկա մեկ էլ տղայի անունով են փոխել։ Եթե փոխել են, դա հնարավոր չի, որ գնաս ասես փոխի, փոխելու համար դիմում պիտի կրես, ճիշտ է թե չէ, պիտի պասպորտի օրինակ տաս։ Հիմա եթե Սարգսյանը պասպորտի օրինակը տվելա, դիմում կրելա, նոր կարող են փոխի։ Իսկ եթե այդ բանալը չլինի, չէին կարող։ Կրկնակի հանցագործություն, կրկնակի սխալ։ Հայրապետյանը գոհ է դատավարության ընթացքից մանավանդ որ վկաների հարցականությամբ եւս մեկ անգամ ապացուցվեց Կճոյանի եւ Տիգրան Սարգսյանի իրական ներգրավվածությունը օֆշորային սկանդալում։ Վկաների ցուցմունքներով նորից կրկնակի ապացուցվեց, որ հետո բանը օֆշորային գոտում Սարգսյանի եւ Կճոյանի դոկումենտները, պասպորտի կոպիաները եղել է իրանց մոտ եւ այդ կոպիաները հատկացրել է Կճոյանը եւ այդ ձեռնարկությունը բացին արել, երեք ձեռնարկություն։ Եվ այդ 9 միլիոն գումարը, որ պիտի գնար մեքենա սարքավորման համար, տեխնիկայի համար, գնացել է այդ երեքի երեք ձեռնարկության վրա։ Եվ ընդդեմ փոխանցվել է Հայաստան 6,300,000, 6,700,000, ստեղ գնել են ոսկի, գնել են մեքենա, գնել են մեքենաներ, նվերներ են տվել, Կճոյանին ավտո են առել, ամեն ինչ, բացի բուն աշխատանքից։ Սնանկացած գործարարն այս ամենից մի հետևության է եկել, որ իր սնանկացումի սկզբանը կազմակերպված եւ պլանավորված է եղել։ Կազմակերպված առաջի իսկ օրվանից, ուրեմն բոլորը կազմակերպված էր նախարարության ժողովները, բոլորը կազմակերպված էր բանկ գնալը, բոլորը կազմակերպված էր բիզնես ծրագրի կազմելը, ես բոլորը կազմակերպված, որպեսզի գցեն ինձ գցելու համար։ Հայրապետյանի համար տարօրինակ չէ, որ իշխանությունները, որոնց հետ իրենք խնամիական կապերի մեջ են, չմիջամտեցին իր սննկացման գործին։ Հայրապետյանը մի քանի անգամ դիմել է Սերժ Սարգսյանին, խնդրել, որ իրեն ընդունեն, սակայն Սարգսյանը Հայրապետյանին չի ընդունել, որի համար վերջինը շնորհակալ է, ասում է, ամեն բան թողնված է օրենքին։